Բարև ձեզ, սա ADTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Ռուսաստանի Դաշնության աշխարհաքաղաքական ակադեմիայի ակադեմիկոս Հայաստանի Հանրապետությունում Մակեդոնիայի նախկին պատվո հյուպատոս Արայիկ Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ, պարոն Կիրակոս։ Ես վստահ եմ, որ մեր այս զրույցին շատ-շատերն են սպասում, դատելով մեր վերջին զրույցի դիտումների քանակից, ես թիվ չեմ, այսինքն ասեմ, հա, մեկ ամսվա ընթացքում շուրջ 280,000, չնայած այդ թիվը անընդհատ աճում է, այնպես որ ձեր լսարանն էլ գնալով ֆանտաստիկ աճում է։ Մեր զրույցները հիմնականում կարծես օրգանական շարունակություն լինեն մեկը մյուսի, նախորդ անգամ մենք խոսեցինք պատերազմին ուղղակի կամ անուղղակի մասնակից երկրների եւ այդ երկրներում իրավիճակների մասին, այսօր առաջարկում եմ շարունակել, բայց մինչ այդ մեկ հարց կապված ցնցումների հետ, քաղաքական եւ երկրակեղևի, հա, նկատել եք, որ քաղաքական խոշոր ցնցումներին հաջորդում են երկրակեղևի խոշոր ցնցումները, երկրաշարժերը։ Դրանք զուգադիպություն են, թե դուք այլ մեկնաբանություն ունեք։ Շնորհակալություն հրավերքի համար, պարոն Կիրակոսյան, իրականում ուրախ եմ, որ ձեր լսանը մեծանում է եւ դա շատ լավ է, որ մեր ազգը, մեր հայ ազգը, հայ ժողովուրդը եւ ոչ միայն, որտեղ ձեր հաղորդումները դիտում են, բանից բարձում են ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից սահմաններից դուրս, Լոնդոնից մինչեւ Կալիֆոռնիա, որտեղ արձագանքներ կան, էլ չասած Ռուսաստան եւ Չինաստան։ Սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է երկրաշարժերին եւ քաղաքական երկրաշարժերին եւ բնական երկրաշարժերին, եթե դուք ծագումով բնականաբար գիտեմ գյումրեցի եք, հիշում եք Գյումրի Սպիտակի Լենինականի երկրաշարժը 88 թվականի դա համընկավ Ղարաբաղյան շարժման հետ տարօրինակ ձևով։ Եվ կար տեսակետ, որ ռուսական հրթիռները նաև տրաքեցին, որ ուժգնությունը մեծացավ, բայց իրականում բնությունը ունի իր օրենքները եւ մարդկանց ակտիվությունը երկրակեղևի վրա քաղաքական կլինի, զանգվածային միտինգների եւ այլն պատերազմների ձևով կլինի, խոսք կա ռուսական земля под ногами горит, հողը ոտքերի տակ այրվում էր։ Երևի 80 թվականին իսկապես Հայաստանի մեր հողը այրվում էր, որովհետև մեր եղբայրներին, մեր քույրերին ցեղասպանության էին ենթարկում Սումգայիթում, Բաքվում, Ղարաբաղում, Կիրովաբադում, Գյանջայում եւ մեր ազգը ոտքի կանգնեց փրկելու իր եղբայրներին, որոնք ցեղասպանության էին ենթարկում Խորհրդային Միության տարածքում, Ադրբեջանում, դրան տարօրինակ ձևով հաջորդեց երկրաշարժը Սպիտակում Լենինականում 1980 թվականի դեկտեմբերի 7-ին եւ այն ժամանակ նույնիսկ խոսք կար, որ երկրաշարժը բնական լինելով հանդերձ աջակցել է երկրաշարժի ուժգնությանը, աղետի մեծությանը, տեղաբաշխված ռուսական խորհրդային ավելի շուտ սովետական հրթիռները եւ մինակ մի գաղտնիք ասեմ, որը ակադեմիական մեր փորձագիտական շրջանակներից է, այո, տարածքում տեղաբաշխված են եղել խորհրդային հրթիռներ, միջին հեռահարության տակտիկական, որոնք դուրս են բերվել Հայաստանից 1992 թվականի այս ամիսը, փետրվար-մարտ ամսին վերջի հրթիռները։ Իրականում դա եղել է այդպես, բայց չի եղել միջուկային մարտագլխիկով, այնպես որ փնտրել ռուսական հետք այն երկրաշարժի մեջ պետք չէ, դա բնական աղետ էր, ես մնում եմ իմ կարծիքին, որ երբ որ հողը ոտքերի տակ այրվում է, այդ խոսակցությունը կամ այդ իմաստություն, այո, դա բնական է, դարերով, հազարամյակներով եկած։ Տարօրինակ ձևով դեռ աճյունները մեր զինվորների, մեր զավակների Արցախի հողում հողին հանձնված չեն, 6500-ից ավել մենք նահատակ զինվորներ ունենք, 10,000 վիրավորներ ունենք եւ մենք ենթարկվել ենք ցեղասպանության հերթական փորձին, ես ասում եմ պաշտոնապես, որովհետեւ տարօրինակ ձևով Հայաստանի իշխանությունները լռում են եւ ՄԱԿ-ի եւ եվրոպական դատարաններ չեն դիմում սեպտեմբերի 27-ին 2020 թվականի Թուրքիան, Ադրբեջանը, Իսրայելի, Բրիտանիայի, Պակիստանի, Սիրիայի տերորիստական խմբերի կառավարությունների թույլտվությամբ ռուսական որոշ
գեոպոլիտիկ կենտրոնների օլիգարխական թմերի եւ գեներալիտետի հովանավորությամբ Բելարուսից զենքի մատակարարման, Ուկրաինայից զենքի մատակարարմամբ հարձակվեցին Արցախի վրա։ Սա միջազգային իրավունքի տեսակետից ագրեսիա էր Արցախի հայ ժողովրդի նկատմամբ։ Ցեղասպանության ենթարկեցին խաղաղ բնակչությունը, ավիրվեց քաղաքները Ստեփանակերտից բռնացած Հադրութ, Մարտակերտ եւ այլն։ Փախստականներ, սա որ դարն է։ Ինչ անուն տանք սրան, ինչ քաղաքական անուն տանք սրան, եթե ոչ ցեղասպանություն, եթե ոչ աղետ։ Աղետ, որի շարունակությունը մենք այդպես էլ չենք գնահատում, մենք չենք հասկանում։ Ու այս երկրաշարժը 3 օր առաջվա, եթե ես իմ կարծիքն եմ ասում ընդամենը, սա Աստծո կողմից հերթական նշաններ հայ ազգին, Հայաստանի ղեկավարությանը, խելքներդ գլուխներդ հավաքեք։ Գնահատեք, մի վախեցեք, գնահատեք, հաջորդ երկրաշարժին Երևանը չի լինելու, եթե այսպես շարունակվի։ Ելումնա պետք Արցախի ճանաչելը կամ չճանաչելը։ Պետք է ճանաչել Արցախի հանրապետության անկախությունը 30 տարի։ Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Արմեն Սարգսյան 4 նախագահների կառավարության օրոք ոչ մի երկիր այդպես էլ չճանաչեց Լեռնային Ղարաբաղի անկախությունը, որպեսզի Ադրբեջանի բոլոր գործողությունները միջազգային իրավունքի նորմից հայտարարվեին, դիտարկվեին որպես միջազգային ագրեսիայի ակտ, որը այդպիսի դե ֆակտո կա, բայց հիմա պետք է տան դե յուրե։ Եվ աղետը փրկվեց Երևանը այս վերջի աղետից, երևի մեր նահատակները երկնքից փրկեցին իրենց հարազատներին, իրենց հայրենիքը։ Ես հավատում եմ այդ գերբնական ուժերին, ես խելքս չեմ կորցրել, սա ակադեմիական լուրջ վերլուծություններ են, մենակ մի բան ավելացնեմ, որ Ելցինի օրոք դեռ մեր ընկերները այնտեղ աստղագետների մեծ խումբ կար Ռոգոզինի ղեկավարությամբ, որոնք կարգավորում էին Ելցինի բոլոր Ռուսաստանի, հիշեցնեմ, Ռուսաստանի նախկին նախագահ բոլոր գործողությունները ելնելով տեզերքի կամ աստղերի դասավորությունից եւ այլն։ Սա միստիկա չէ, սա իրականություն է։ Եվ իրականությունը նա էր, որ այս վերջի աղետը դա պատահական չէր, որ մենք այսպես հանգիստ Երևանում նստած ենք, դա նույնպես բոլորը հիմա զարմացել են 6-7 բալանու երկրաշարժի ժամանակ ոչ մի ավերվածություն, ոչ մի զոհ։ Սա վերջի նախազգուշացումն էր Հայաստանի քաղաքական էլիտային, եթե այդպեսին կա, եւ ղեկավարությանը։ Պետք է 7000 զոհերի 30 տարվա տարիների մեր զրկանքների զրկանքներին վերջակետ դրվի, որն է վերջակետը։ Որն է վերջակետը եւ ընդհանրապես ինչպես եք տեսնում Արցախի հարցի լուծումը։ Ադրբեջանը հայտարարում է, որ հակամարտություն այլևս չկա, հակամարտությունն այլևս անցյալում է։ Հայաստանը եւ նաեւ Յակոմինսկի խումբը հայտարարում են, որ երկարատև խաղաղություն չէ սա եւ որ պետք է բանակցությունները շարունակվեն եւ այլն եւ այսպես շարունակ։ Դուք ինչպես եք տեսնում Արցախի հարցի լուծումը։ Պարոն Կիրակոսյան, ուրեմն դուք գիտեք, այս նախորդ հաղորդման ժամանակ մեր հոկտեմբերի 1-ին այստեղ հայտարարել եմ հոկտեմբերի 1-ին, որ Նալբանդյանի վրա հույս դնել չի կարելի։ Այսինքն Հայաստանի դիվանագիտությունը 0 է։ Եթե 30 տարվա մեջ մի երկիր չկարողացավ ճանաչել, իսկ ես դրա դառը փորձ ունեմ, որպես Մակեդոնիայի հյուպատոս եմ ասում, որովհետև Արցախի ղեկավարությունը ես բառացի ասում եմ 3 Պարքև Սրբազանի հետ եմ հանդիպել, ես իրեն ասեցի, ես քո անունը տալու եմ, կարամ բացեմ փակագծեր, ասեց այո։ Ինքը 3 անգամ ինձ խնդրել է, որ Բակո Սահակյանը խնդրել է գոնե այնպես անել Մակեդոնիան ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը եւ 12 թվականից սկսած 2 անգամ այդպիսի փորձ եղավ եւ փոխանակ ինձ դրա դիմաց Սերժ Սարգսյանի իշխանությունները Պարքևատրային կամ շնորհակալություն հայտնեն, այնպես արեցին, որ ինձ հետ կանչեցին եւ ընդհանրապես էկզեկվատուրայի հարցը փակեցին, ընդհանրապես իմ աշխատանքը խոչընդոտեցին։ Երբ որ ես հանդիպեցի Նալբանդյան Էդվարդի հետ, ես վերջերս դասավանդում եմ արդեն։ Իդեպ մի օր կհարցնես Հայաստանի արտաքին գործերի նախարարներից քանիսն են եղել Հայաստանի քաղաքացի կամ ծառայել Հայաստանին, հետաքրքիր բան է։ Կես եղել են Միացյալ Նահանգների քաղաքացի, կեսը Բրիտանիայի համար են ծառայել, էնձիկն էլ հիմա Մոսկվայում դասավանդում է։ Ասեցի լավ, ինչի խանգարեցիք էլի, որ ճանաչեն Լեռնային Ղարաբաղի անկախությունը նույն Մակեդոնիան։ Ինքը ինձ բառացի, ասեց ծառայք ասում է, նախագահ Սերժ Սարգսյանի մոտ այդ հարցը ինքը բարձրացել է, ընդհանրապես եղել է հետևյալ պատասխանը. կամ Մինսկի խումբը պետք է աշխատի, կամ գոյություն չպետք է ունենա, երբ որ
ճանաչման գործընթաց սկսվի, այսինքն եթե Մակեդոնիան կամ X երկիրը ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը, Մինսկի խումբը դադարում է գոյություն ունենալուց։ Այսինքն եւ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը նրանք եւ Լևոն Տեր-Պետրոսյանը նրանք բոլորն էլ փաստացի գործողություններ չեն կատարել Լեռնային Ղարաբաղի անկախության իրական ճանաչման համար աշխարհի մակարդակով։ Այս վերջերս որ Ֆրանսիայի սենատը ընդունեց երկու պալատները եւ այլն, ես իրեն հարցրեցի, բա սա ոնց գնահատենք։ Ասում է, եթե Ֆրանսիան իրականում ուզում է ճանաչել, թող Մակրոնը ստորագրի ու դուրս գա Մինսկի խմբից։ Լավ, եթե ինքը ընտրում է Մինսկի խումբ, ապա հարց, ելումն է պետք Մինսկի խումբը, երբ որ Ղարաբաղի կեսը ոչնչացված է, բնակչությանը այսքան զոհեր կան, ելումն է պետք, այսինքն Մինսկի խումբը 100 տարի մնա, դրանից Ղարաբաղը կհայաթափվի, Ղարաբաղը ընդհանրապես դե ֆակտո չի լինի, որպես հայկական մարզ, հետո Մինսկի խումբը կլուծարվի։ Այսինքն, եւ ես ասեմ ավելին, կարելի է դա անել նաև այլ հարթության մեջ։ Պարտադիր չի, որ այդ երկիրը լինի Մինսկի խմբի անդամ։ Դա կարող լինի, ասենք, Օվկիանիայի երկրներից մեկը, Լատինական Ամերիկայի երկրներից մեկը։ Ինչը Ադրբեջանը, ասենք, Օվկիանիայի X երկրին պատերազմ հայտարարելու, երբ որ այդ երկիրը ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Ես այնպես բառեր չեմ ասում։ Աբխազիայի միջազգային դիտորդը եւ ես շատ լուրջ զրույցներ եմ ունեցել այն երկրների հետ, 6 երկիր ՄԱԿ-ի անդամ, որոնք ճանաչել են Աբխազիայի անկախությունը։ Երկուսի հետ ունեն պայմանավորվածություններ, որ կարան նույն գործողությունները անեն մեր համար, հանուն Արցախի անկախության ճանաչման։ Եվ որևէ մեկը չի կարող ինձ մեղադրել, որ դա կարող է լինի Մինսկի խմբի ձևաչափի փոփոխության վտանգ։ Այդպես բան չկա, որտեղ դա ընդհանրապես Մինսկի խմբի անդամ երկրներ չեն։ Ուզում եմ ասեմ, Հայաստանի իշխանությունները, եթե մինչև մայիս-հունիս չանեն քայլեր, որպեսզի 1, 2, 3 պետություն ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը, այստեղ հարցը բարձրանալու ինձ հարց տվեցին, բա որ սահմաններով այդ հարցն կարող են պատասխանել, ապա երկրաշարժը կշարունակվի։ Էական չի, երկրի ցնցումները կլինեն երկրի տակից թե երկնքի վերևից։ Մեր ազգը պետքա քայլ անի։ Մեր ազգը մեղք է, ինչքան կարելի է 30 տարի մաշվեցինք, երկրաշարժ, հիշում ես 68000 զոհ եղավ պաշտոնապես Սպիտակի Լենինականի երկրաշարժի ժամանակ։ Տնտեսական համակարգի փլուզում, գործարանների փակում, մասսայական արտագաղթ, Տեր-Պետրոսյանի օրոք պաշտոնապես 560,000 հայ լքեց Հայաստանը, Քոչարյանի օրոք 250,000, Սերժ Սարգսյանի օրոք 280,000, հիմա փառքասու մի պահ կանգնել էր Նիկոլ Փաշինյանի օրոք, բայց հիմա եթե մենք հիմա վստահություն, արժանապատվություն չներշնչենք մեր ազգին, էլի արտագաղթը շարունակվելու է, Հայաստան չի մնա, ելույթ մնաց Լեռնային Ղարաբաղի անկախություն։ Լավ, հիմա ասում եք Լևոն Տեր-Պետրոսյանից Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան այդ 30 տարի ոչ մի քայլ չարվեց Արցախի անկախություն ճանաչվելու համար, թե իրենք պատճառները բերում են, որ անկախություն ճանաչելը կնշանակեր պատերազմ, հիմա պատերազմել եղավ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, չնայած ինքնորոշման իրավունքի մասին հայտարարում է, բայց գործուն քայլերը ցեզ ինչի չի ձեռնարկում եւ ընդհանրապես ում շահերից է բխում այս իրավիճակը, ասել է թե Հայաստանի վարչապետ կամ իշխանությունների այս դիրքորոշումը ասեն։ Տեսեք, ես խոսում եմ փաստերով։ Դուք կարող եք ինձ մի պետություն ասել, որը փաստացի ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը 30 տարիների ընթացքում։ Այսինքն նրանք ոչ մի քայլ այդ ուղղությամբ, մնացածը բացատրություններ է, մնացածը բլա-բլաներ է, լոլոներ է։ Փաստ այն է, չի արվել։ Ես էլ ասում եմ, պետք է քայլ անել ու ճանաչել, որտեղ հաջորդ աղետը կլինի երկրաշարժի տեսքով թե այլ տեսքով, դա երկրորդական է։ Ինչի չեն արել, իրենց հարցրեք։ Հիմա ինչու չի արվում։ Ես հիմա բաց տեքստով ասում եմ, այնպես չլինի, ձեր աուդիտորիայում եմ սա ասում, ես ասել եմ պարոն Փաշինյանի շրջապատին վերջերս։ Եթե ուզում եք Հայաստանը եւ դուք մնաք իշխանության եւ Հայաստանը գոնե զարգացման միտումներ ունենա, պետք է Լեռնային Ղարաբաղի անկախությունը ճանաչելու պարտադիր չի, որ դա ճանաչի լինի Հայաստանը։ Ես դա էլ եմ ասել։ Թեկուզ, հիշում եք 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո ինչ հայտարարվեց Սերժ Սարգսյանի օրոք, հաջորդ, եթե մասսայական լուրջ պատերազմ լինի, առաջին քայլով մենք ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Եղել է այդպես բան։ Բայց հաջորդ պատերազմի ժամանակ ինքը արդեն իշխանություն չէր։ Էական չի, ինչի դու մտածում ես Նիկոլ Փաշինյանը շարունակությունը չի Սերժ Սարգսյանի, չարաչար սխալվում ես։ Շարունակություն։ Միանշանակ։ Իսկ ում շահերից, հա, այսպես ձևակերպենք։ Հայաստանում տարբեր ասում են Հայաստանի շահերից, նա եթե չլիներ այսպես կլիներ, մի մասն ասում է, չգիտեմ, Արևմուտքի, մյուս մասն ասում է ոչ, Ռուսաստանի։
Աբխազիայի միջազգային դիտորդ է եղել 5-6 ընտրություններին 2012 թվականից նախագահական եւ խորհրդարանական նախավերջին ընտրության ժամանակ աբխազական հայ համայնքի ղեկավարին ծեծել էին աբխազները ինչա ինքը չէր քննարկել այն ձևով որպես աբխազներն են ուզել Մինոսյան ազգանունով 70 տարիքով մարդ ես դիտորդ էի վերադարձա Սուխումից Գագրա որ հանգստանամ Հյուրանոց ժամը 12-ին անկվաբը նախագահ Աբխազիայի անկվաբը զանգ է տալիս բարի հայ աբխազական կոնֆլիկտա ծեծու ջարդ արի հանգստացրու ժամը 12-ին Գագրայից հետ եմ եկել Սուխում հերոստատեսության ելույթ եմ ունեցել հանգստացրել ու պահանջել եմ որ Աբխազին ձերբակալեն այդ քրեական տարին ձերբակալեն որից հետո հայերը հանգստացան իրական այդպես էլ եղավ եկա ելույթ ունեցա այս ամենը կա ինչ որ ասում են փաստագրված կա ճանապարհին ուղեկցում էր տեղական այսպես ասենք հազար անգամ ներողություն եմ խնդրում ոչ ակադեմիական լեքսիկոնից համար օրենքով գողերից մեկը որը Ձեդ Հասանի շրջապատից էր հիմա նա էլ էր գալիս որ հանգստացնեինք կոնֆլիկտ չառաջանա որտեվ հայ-աբխազական կոնֆլիկտ պետք չի փաստացի հայերը այնտեղ մեծ ներուժ ունեն եւ դա վրացու թուրքի համար կլիներ ձեռնտու որ հայերն ու աբխազները վիճեին կամ ինչը պատերազմի մեջ մտնեին ինքը ինձ ճանապարհին զրուցեցինք եւ ես հասկացա որ նույնիսկ այդ անձնավորությունը հասկանում է ավելի շատ քաղաքականությունից կամ մենք կարող ենք պատկերացնենք 2018 թվականի մայիսին երբ որ Արմենիա Մարիոթ հյուրանոցում նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց ամբողջ աշխարհի ռադիո հեռուստադիտողների բոլոր ժուրնալիստների առաջ որ ինքը սխալ էր բառացի կարող եմ ասել Նիկոլը ճիշտ ես զանգեցի իրեն ինքը Սոչիում էր ապրում ասում լավ քրեա իրավական տեսակետից սխալ ճիշտը պետական կառավարման համակարգում գոյություն չունի կարող ես ինձ կներեք արտահայտությունից գողական ժարգոնով բացատրես ինչ կատարվեց դե ասեց եթե մարդը ընդունում է որ ինքը սխալ էր ուրեմն ինքը սխալ էր մնացած դրան հետևող բոլոր ոչ օրինական ասենք գողական օրենքներին համապատասխան կներեք արտահայտությունից ինքը ասեց որ Նիկոլը ճիշտ էր դա ես չեմ ասել Եթե Նիկոլը ճիշտ էր ըստ նախագահ Սերժ Սարգսյանի, որը 10 տարի եղել է հանրապետության նախագահ, դրանից առաջ մի 5 տարի պաշտպանության նախարար, Հայաստանի KGB-ի ղեկավար, տիրապետելով բոլոր ինֆորմացիաներին ու այդքանից հետո գալի ասում է Նիկոլը ճիշտ է, ես սխալ, սխալվեցի։ Թե սխալվողը ով է, սխալ մարդն է սխալվող։ Ճիշտ մարդը սխալ չի կարող լինի։ Թեկուզ այդ արտահայտությամբ։ Իհա իշխանությունը չհանձներ Նիկոլին։ Հանձներ Էդմոն Մարուկյանին, հանձներ Արամ Սարգսյանին, հանձներ Աշոտ Մանուչարյանին, Վազգեն Մանուկյանին են վաղ հանձներ ոչ թե հիմա։ Ամերիկացիք այդքան խնդրում են, հիմա էլ բրդում են, չէ՞, այդ կադրերին ասում են տարեք բանը։ Ես դրա համար ասում եմ, Նիկոլը ծառայում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը, նա ոչ Սորոսի գործակալն է, ոչ Պուտինի գործակալն է, ոչ բրիտանացիների գործակալն է, նա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության համակարգով անցած, դաբրո ստացած անձնավորություն է, որը եկել էր ծառայելու Հայաստանի Հանրապետությանը։ Ցավոք սրտի Նիկոլը, այո, ցավոք սրտի մնաց ծառայող ազգային անվտանգության ԱԱԾ-ին։ Այ Նիկոլը պետք է այդ մի քայլն էր անել, այսինքն դուրս գալ այդ պարտավորվածություններից Սերժ Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, ԱԱԾ-ի իր քննիչի հանդեպ ունեցած բարոյական թեկուզ, գրավոր թեկուզ ու դուրս գալ մի քայլ առաջ անել, պետական այր դառնալ, ինքը չդարձավ ցավոք սրտի պետական այր, այլ մեր բարդություններն եկան այդտեղից։ Պետական այր, որի համար էական չի Սերժ Սարգսյան, ԱԱԾ Վանեցյան, չգիտեմ Լևոն Տեր-Պետրոսյան, չգիտեմ ընդ Տոնոյան, Աննա Հակոբյան, մնացած Ֆլանֆստան, իմ քայլական, ինքը պետք է դառնար պետական այր, որի համար բոլորը հավասար են, միակ սրբությունը հայ ազգի, հայոց պետության շահն է։ Երբ որ Չինաստանում դասավանդում է 2018 թվականի մայիսին նույնիսկ չինացի գիտեին, որ Նիկոլ Փաշինյանը կներեք, ինքը Սորոսի գործակալը չի։ Արարատ Միրզոյանի պատմությունը խոսում են մասին, որ պատահական մարդը Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինի ազգային ժողովի նախագահ, առավելևս վարչապետ։ Այստեղ հարցը նախագահի խնդիրն է ներկա, որը որոշ տվյալներով սպասարկում է Բրիտանիայի շահը տարածաշրջանում, այն Բրիտանիայի, որը այս պատերազմում հայկական հսկայական գործողություններ կատարեց։ Ու այն կուրատորը գնդապետ Մուրի գնդապետը, որ կուրացիա էր անում
Ղարաբաղի պատերազմը 12 նոյեմբերի պատահաբար զոհվեց։ Պատահաբար։ Այնպես որ մութ գործեր շատ կան։ Այն բրիտանացիք, որոնք մի ամիս առաջ, երբ որ ես իմ սրտի օպերացիայի համար գնացի բժշկական կենտրոն, պատահաբար տեսնում լիքը բրիտանացիներ նկարում էին բոլորիս։ Ասեցի, ինչ են անում բրիտանացիները Երևանում։ Հունվարի 12-ին, ասում են նրանք եկել են ըստ այդ լուրերի պատերազմի ժամանակ այրվածներ ստացած ֆոսֆորային կասետային զենքերից, այրվածներ ստացած վիրավորված հայ զինվորների տվյալներն էին վերցնում, թե այդ զենքի կիրառումը ինչ հետևանք է թողում մարդու վրա։ Արցախի այս պատերազմի ժամանակ մարդկության կողմից միջազգայինորեն արգելված զինատեսակներ ա օգտագործվել խաղաղ բնակության եւ հայ զինվորների հանդեպ։ Հայ զինվորները հանուն ինչի զոհվեցին։ Հա, հարցը վերադարձնում հանուն ինչի զոհվեցին։ Արցախի անկախության համար զոհվեցին։ Ում համար։ Պարզ խոսենք, ում համար զոհվեցին։ Մենք գնացել ենք ես որպես կամավորական ջոկատի հրամանատար վիրավորում ստացած առաջի պատերազմին են մասնակցել 4 տարի։ Մենք գնացել էինք Արցախը ազատագրելու թուրքական գենոցիդից։ Ու մեզ դա հաջողվեց։ Հիմա Նիկոլին չհաջողվեց իր ամբողջ թմով։ Բոլոր նախագահներն են միասին, գնաց ժողովրդին հարցրա, ովքեր են նրանք բոլորը, կասեն բոլորն են դավաճան են, բոլորը, ոչ թե մենակ Նիկոլը, բոլորը։ Լավ, Հայաստանի ներքաղաքական կյանքին իհարկե մեր զրույցի վերջում կանդրադառնանք, մինչ այդ եւս մեկ հարց կապված Ռուսաստանի հետ, ի վերջո հիմա Ռուսաստանի ազդեցությունը շատ մեծացել է, բայց մյուս կողմից էլ Ռուսաստանում կարծես թե ավելի օղակն է ցեղվում, կարելի է այսպես ասել, եթե հաշվի առնենք Բորելի այցը Ռուսաստան, դրանից հետո Բորելի հայտարարությունը, Լավրովի առավել քան կոշտ պատասխանը այն մասին, որ մենք չենք ուզում մեկուսանալ համաշխարհային կյանքից, բայց պետք է պատրաստ լինենք դրան, խաղաղություն ես ուզում, ուրեմն պատրաստվիր պատերազմին, մինչ այդ էլ Բորելն էր ասել, որ Ռուսաստանը չի արտարացրել սպասումները եւ չի դարձել ժամանակակից ժողովրդավարություն։ Սա Եվրոպայի մասով Միացյալ Նահանգներից էլ էլի ազդակներ են գալիս, որ պատժամիջոցները շարունակելու են եւ այլն եւ այսպես շարունակ։ Ուրեմն ես կարճ կապեմ Բորելին, որովհետեւ ինձ մեծ հաշվով չի հետաքրքրում ոչ Ռուսաստանը, ոչ էլ Բորելը, ոչ էլ Եվրամիությունը։ Բայց ասեմ ինչա սա նշանակում։ Ըստ մեր ակադեմիական փորձագիտական կարծիքի Լավրովի հայտարարությունը հետեւյալն է. մի խոսքով տղերք, ես մտնելու եմ Դոնբաս, Ուկրաինա, Մայրոպոլ։ Թքած ունեմ ձեր վրա, ձեր միության վրա, պետքա կխզեմ ձեր այդ բոլոր հարաբերությունները։ Սա է ոչ դիվանագիտական լեզվով ու հրանգավորված է։ Այն բայրակթարները, որոնք Թուրքիան օգտագործեց Արցախում, վրացիք, իդեպ Սաակաշվիլու բերանով, նույն Զելենսկու բերանով սկսեցին փայփայել հույսեր, թե կարան թուրքական բայրակթարով լուծեն իրենց տարածքային ներքին խնդիրները։ Սա է ամբողջ հեքիաթի իմաստը, չհասկանալը, որ բայրակթարը չէր, որ մենք պարտվեցինք։ Այ եթե իրանք հասկանային հայ զինվորի կամ հայոց քաղաքական կամ գեներալիտետի քաղաքական դասի գեներալիտետի պարտության իրական պատճառը, իրանք այս հիմարությունը հիմա չեն անի Դոնբասում։ Արդեն 8-րդ օրն է Դոնբասում թուրքական բայրակթարներ են աշխատում։ Արդեն հսկայական զոհեր կան, որի մասին չի ասվում։ Դրանից ելնելով Բորելի այցից հետո Լավրովը հայտարարեց, որ այսպես է ուրեմն Դոնբասը մենք չենք հասնելու։ Իդեպ Պուտինն էլ դա հաստատեց երեք։ Այսօր կնայեք, Պուտինն ասեց Դոնբասը ես չեմ տալու։ Այսինքն նշանակվում է պատերազմ Դոնբասում։ Ինչ անշում պատերազմ, ովքեր են հակառակ կողմից։ Հակառակ կողմից թուրքերն են բայրակթարով, Զելենսկին է, բրիտանացիներն են, անգլիական հատուկ ծառայություններն են, Լեհաստանն է, Գերմանիան է, հա, եւ Պրիբալտները, պլյուս Շվեդիա։ Հիմա այս հակամարտության մեջ ռուսը ասեց, ես թքած ունեմ եվրոպական հանրանկամ ներողություն եմ խնդրում, արտահայտանից, բայց Լավրովը էլ ավելի կոշտ չէր կարող ասի Եվրոպայի միությանը, որ դուրս եմ գալի, թքած ունեմ ձեր վրա, Ուկրաինան չեմ տալու։ Սա կարկություն, ասենք, Դոնբասը ինձ, Արցախը քեզ մոտավորապես։ Չէ, ասեմ ինչի, երեք Պուտինը հայտարարել է, որ եւ Լավրովն է դա հայտարարել, որ 2020 թվականի ամենամեծ աշխարհական ձեռքբերումը Ռուսաստանի համար որն է։ Արցախ։ Ապրես, դու էլ գիտես։ Հա, Արցախը։ Բայց այդ դեպքում հարց, հիշում ես մենք այստեղ հոկտեմբերի ներողություն, դեկտեմբերի 12-ին ասեցի Նախիջևան անցավ Թուրքին, Արցախը ռուսը։ Այո։
Всё։ Այդ մարդիկ համարում են իրենցը։ Եթե այդ Արցախը իրենցն է, ապա մեր զինվորը ինչի զոհվեց։ Այսքան զրկանքները ինչի է կրում հայ ազգը։ Եղբայր, եթե Արցախը իրենն է, այդքան ռազմագերի կա, ռազմագերիների պատասխանատուն առաջին հերթին Պուտինն է։ Այդպես էլ հայտարարվում է։ Որ այդպես հայտարարում չեք զիջում Սյունիքում գյուղեր, ավտոճանապարհ եւ այլն ռազմագերու դիմաց։ Թող Պուտինը զիջի ռուսին իր ակտիվներից ադրբեջանցուն։ Ինչ եք դուք զիջում։ Եվ մի անգամ եմ կրկնում նոյեմբերի 11-ին 10-ին ստորագրված, հունվարի 11-ին վերահաստատված այդ համաձայնագրի երկու կետից բացի մնացածը առ ոչինչ են, միջազգային իրավունքի տեսակետից 0 են։ Հայաստանի նկատմամբ որևիցե պատժամիջոց չի կիրառվի, եթե Հայաստանը չկատարի դրանք։ Այնտեղ երկու կետ կար, ընդամենը զինադադար, խաղաղ զորքերի մուտք տարածաշրջան ու վերջ, մնացածը զինվորները կանգնում են իրենց գրաված դիրքերում։ Մենք բոլոր դիրքերը հանձնեցինք։ Հիմա հարց ինչի դիմաց։ Չէ՞ կարա ժողովուրդն ասի, արա կարողա փող են տվել։ Չէ՞ կարա չեմ մտածի։ Որ ես գիտեմ փող չեն տվել։ Այնպես որ ասենք Փաշյանը փող չի վերցել, էլի հողերը դա այդ թուրքական ռոպագանդա է, որ Հայաստանի ներսում շարունակում առ այսօր։ Հայկական հերոստալիկների կեսը կներես գոլեգաները դեմ, բայց ասեմ պրոթուրքական այնպեսի քարոզ են անում Հայաստանը, որ ես ամոթից գետինն եմ մտնում։ Պատերազմը չավարտված Երևանի փողոցներում քաղաքական այսպես կոչված չակերտավոր էլիտան գոռում է դավաճանություն է սերմացնում, փոխանակ պահանջի Արցախ։ Դու միջև հիմա տեսել ես պարլամենտում ներկայացված, այսպես ասենք, Նիկոլ Փաշյանին դավաճան համարող կուսակցությունները պահանջեն Արցախի անկախություն։ Իրանց վառեն, եթե Նիկոլը չճանաչեն, ինչի միջև հիմա չեն անում այդպեսի քայլ։ Ինչի միջև հիմա քայլ չեն անում։ Եթե մանդատներից զրկվեն, թող մանդատները դնեն դուրս գան։ Եթե Նիկոլը դավաճանը, իմ քայլականները դավաճան են, ուրեմն դու պուպուշն ես, եթե դու պուպուշն ես, քայլ արա։ Դու քայլ արա։ Այսինքն դու սրանով ամրագրում ես, որ դու նրանց հետ համահավասար պատասխանատու ես այս պարտության մեջ։ Ես սա ասում եմ պաշտոնապես։ Լավ, հիմա կանք արդեն ներքաղաքական իրավիճակին, գիտեք, 17+ ֆորմատ, հանդիպումներ, 6 առաջնորդների հրաժարականի պահանջ, իշխանությունն էլ նախ խոսեց արտահերթ ընտրություններից, հիմա այդ օրակարգն էլ, այսպես եթե չասեմ չեղարկում է, գծում է երկրորդական, երրորդական պլան։ Ինչ գնահատական, ինչ մեկնաբանություն ունեք։ Հիշում եք 12-ին հունվարի այստեղ ես ասեցի, որ ճիշտ կլինի, որ իշխող կուսակցությունը Նիկոլ Փաշյանը արտահերթ ընտրություններ անցկացնի մայիսի վերջ, հունիսի սկիզբ, որով կբերի մարդկանց մոտ ինքնավստահության հաստատման, այս կորացած մեջքի ուղղման, արժանապատվության վերականգնման տեստը։ Մարդիկ պետք է հասկանան, որ իրենք են Հայաստանի, իրենց բախտի, իրենց առօրյայի, իրենց տան տերը։ Դրա համար ինչ պետք է անել, մարդուն նորից շանս տալ։ Մարդուն շանս տալ նորից ընտրելու։ Մարդը պետք է ընտրի, ոչ թե այդ 6 հոգին կամ 17+-ը։ Ահա ես քեզ պաշտոնապես հայտարարում եմ, ես այնքան հնարավորություն ունեմ Ռուսաստանի, ոչ միայն Ռուսաստանի, նույն Բալկանների, նույն Չինաստանի, նույն արաբական երկրների որոշ պետությունների քաղաքական ղեկավարության մոտ, որ կարամ իրանց միջոցով այստեղ 20 կուսակցություններ ես հասարակական կազմակերպություն միտինգ անեմ, ասեմ մի օրով, ինչ է եղել։ Մի օրով միտինգ անեմ, ասեմ ես առաջարկում եմ իմ տեխնացությունը Հայաստանի վարչապետ։ Պահանջում եմ Նիկոլ, դավաճան Նիկոլ, հələ մի հատ դուրս արի, ես պետք է դառնամ Հայաստանի վարչապետ։ Սա ինչ է։ Սա պետություն է, թե աֆրիկական ինչ որ չկլասի, հա, հետամնաց ինչ որ մի տարած կամ թայֆա։ Թայֆա բազությամբ են իրանք զբաղված 17+-ը, թայֆա բազությամբ։ Ավելին ասեմ, ինչ ենք հեռու գնում, ինչ է Աֆրիկա։ Նոյեմբերի 10-ից մինչև նոյեմբերի 20-ը կառավարության շենքը զավթել էին։ Ազգային ժողովի շենքը զավթել էին, Նիկոլի բնակարանը զավթել էին։ Ես զանգեցի Սոչի հետ իմ գողական ընկերոջը, ասում են Սոչիում, ասեց չէ, Սոչիում չի։ Չէ՞ս է տարածված, որ Նիկոլը նույնիսկ Սոչի էր փախել, բայց բանից պարզվում է Դիլիջանի, ասենք, կենտրոնական բանկի բունկերում էր։ 10 օր դու 17+-ը տղա էին, գային իշխանությունը վերցնեին, պատասխանատվությունը վերցնեին ու կառավարեին Հայաստանը։ Էլի թողեցին այս թշվառների հույսին։ Հիմա այսքան ոնց կառավարում են, եղբայր, եթե ասելիք ունեք, կադրեր ունեք, ներդրումների հնարավորություն ունենեք, չէ՞ Ֆլանֆստան ասում է, ես կարամ Արաբստանից բերեմ այսքան միլիարդ դոլար 10%-ով, 2%-ով բերեք,
Բերեք ներդրեք, գնացեք Նիկոլին ասեք, ես Նիկոլ այսքան կադրային բազա ունեմ, արտաքին քաղաքականությունը 0 է, դիվանագետների մեծ մասը սպասարկում են այն պետության շահերը, որտեղ իրանք հիմա դիվանագետ են։ Մենք ամբողջ ցուցակը ունենք։ Դավաճանումները այդ դրանք են։ Դավաճանեն արտաքին գործերի նախարարն է, որ աշխատանքից դուրս գալիս դե փախնում են երկիր, որտեղ ինքը սպասարկել է։ Այն նրանք են դավաճան։ Դավաճաններ են գեներալիտետն, որ իր դաչաներով, դղյակներով հարստացած զինվորի հաշվին, այն նրանք են դավաճան։ Հիմա ընտրություններ կլինենք, ասում եք, թե այսպես է։ Միանշանակ, անխուսափելի։ Իսկ ով շանսեր ունի։ Հիմա երկրորդ նախագահն է Արտուր Կիրակոսյանը շանս ունի։ Հայտարարեց, ոչ, Արտուր Կիրակոսյանը չունի։ Երկրորդ նախագահը հայտարարեց, որ կմասնակցի եւ կկրի։ Ես էլ կարամ շատ բան ասեմ։ Հալվա ասելով բերանը չի քաղցրանում։ Չէ, դե Ռուսաստանի հետ կապեր, այցեր, զանգեր։ Մենք էլ ունենք Ռուսաստանի հետ կապեր ու այցեր, կարանք հասնենք Ռուսաստան, Պուտինը մեզ չընդունի, զանգենք, խոսանք։ Ունեք այդ այցերի, հեռախոսազանգերի, զրույցների։ Ոչ միայն իրա, այլև 4-րդ նախագահի այցի մասին։ Եվ մի փոքր բացեք։ Իրանք չունեմ։ Փակ խոսակցությունները։ Մի բան կարամ ասեմ, որ չմտածես վախեցա։ Բոլորը հետաքրքրում է մի բան, ոնց գան իշխանության կամ ոնց բանի իշխանությունը, Նիկոլին հանեն, իրան գան։ Ու Ռուսաստանին առաջարկում են բաներ։ Մեկն ասում է, արի մտնեմ քո կազմի մեջ, մարզ դառնամ, դիժբե ես դառնամ նախագահ կամ արչը։ Այն մեկն ասում է, գիտես, ամերիկացի կամ բրիտանացի ասում են Նիկոլին հանենք, այս մի падգամավորին դանենք, որովհետև ինքը կլասիկ տղա է, լավ տղա է, սիրուն տղա է։ Այդ բաները ամոթ է, ամոթ, իսկապես ամոթ։ Պետության նախագահը գնում է Ռուսաստան, իրան չկլասի մարդ է ընդունում։ Ինչ ես գնացել, ուրեմն սեփական հարցեր կարգավորելու համար ամոթ է, գետինը մտեք, ամոթ։ Դու էլ կարաս այդպես, ուզում ես քեզ էլ ապահովեն գնաս։ Սա մենք էլի դուրս չեկանք Դիզբոնից, Հռոմից, թագ ստանալու այդ մեր ազգային մոլուցքից։ Ով մի քիչ մի երկու կոպեկ գրոշ փող ունի, ստեղից թալանված, իրան թվում է սարու բոգ, փող ունեմ, հեսա պարլամենտը կվերցեմ, 5000 դրամ, 10000 կդամ այս հայ ժողովրդին, էշի տեղ դրած, նորից կմնամ իշխանության, կամ կգամ իշխանության, կամ կասեմ Նիկոլը սխալ էր, ես ճիշտ էի, Նիկոլին 2 տարով եմ տվել, վլաստը պետք է ինձ հետ տա, կամ իմ փեսուն տա, այս ամենը զզվելի, ճղճիմ, հակապետական քայլեր են։ Ու այդ մարդիկ հիշի պաշտոնապես ասում եմ, կարամ գրած գամ 4 նախագահներից ոչ ոք չի դառնա հաջորդ վարչապետ կամ հաջորդ նախագահ։ Պաշտոնապես գրած եմ դառնա։ Արտուր Կիրակոսյանը։ Հայաստանի Հանրապետության արժանի քաղաքացի։ Հայաստանի Հանրապետության, ոչ թե Հայաստանի ԱԱԾ-ի գործակալը։ Թարգը տվեք, ԱԱԾ-ի գործակալները իրանց էությամբ գործ տվողներ են։ Ուսանող վաղտից մենք էդի տեսել ենք։ Նստում ենք մեկ էլ լսարանում, մեկ ասենք 25 հոգուց մեկը պետք է գրեր, որ դասախոսը ինչ խոսեց, որ ակտիվիստը ինչ հարց տվեց ու վաղը պետք է իրիկունը գնար ԿԳԲ գործ տար։ Ու այդ մարդիկ դառան ԿԳԲ, դառան ԱԱԾ, որ իրանք կարող է հիանալի մարդիկ են, բայց իրանց էությամբ, իրանց գործելավոճով, իրանք տախտակ են, իրանք ստուկա չեն, հասկանում, իրանք ինքնուրույն չեն կարող գործի։ ԱԱԾ-ն չկարողացավ բացահայտել ադրբեջանական ռազմետկայի աշխատանքը, պատերազմի առաջին օրերին այստեղ ինչ պանիկա էր։ Մեր դիրքերի, մեր գեներալիտետի, մեր զինվորների կոորդինատները բոլորը ունեցել են, այսինքն կոնտրռազմետկան, հակահետախուզությունը չաշխատեց։ Լավ, եւ վերջում մեկ հարցել ու ավարտենք ձեր առողջության հետ կապված ինչ նորություն կա, գիտեմ որ սրտի խնդիր ունեիք, բուժում, վիրահատություն։ Շնորհակալություն որ հետաքրքրում եք իմ առողջությամբ։ Այո, ինֆարկտից հետո վիրահատություն տարա, հիմա նորից բարդություններ են եւ անհրաժեշտություն կա օպերացիան գործողությունները շարունակելու երևի արտասահմանում եւ այլն։ Դա ֆինանսական մեծ ծախսեր են ենթադրում։ Բնականաբար։ Եթե հաշվի համար կամ նման մի բան կա, ես տարածեմ իմ մեջ որ։ Ես ձեզ կփոխանցեմ եւ շատ շնորհակալ կլինեմ աջակցության համար։ Շնորհակալ եմ զրույցի համար, ձեզ առողջություն։ Ես էլ եմ շնորհակալ ձեզ նույնպես։ Սա էդիտերի հարցազրույցն էր, ես զրուցում էի Ռուսաստանի Դաշնության աշխարհաքաղաքական ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանում Մակեդոնիայի նախկին պատվո հյուպատոս Արայիկ Սարգսյանի հետ փորձեք պինդ լինել, կհանդիպենք։